Ողջույն, հարգելի հայրենակիցներ։ Մայր Հայաստանը այս պահին գտնվում է Էջմիածնում։ Մենք մասնակցելու ենք հերթական պատարագին, որը իրական պատարագ է եւ Մայր Աթոռում է տեղի ունենալու։ Մենք հիմա շարժում ենք դեպի Մայր Աթոռ։ Սրան զուգահեռ Հովհաննավանքում Նիկոլ Փաշինյանը կազմակերպել է հերթական պիղծ միջոցառումը։ Փաստորեն ինքը fake կաթողիկոս է աշխատում, իսկ այն տղան, որը ուղղակի որպես գործիք է օգտագործվում, կատարելու է ինչ-որ տեքստերի արտաբերում, որը ոչ մի կապ չունի հոգևոր իրական արժեքների հետ։ Փաստացի Նիկոլ Փաշինյանը նոր աթոռանիստ վայր է ստեղծում, դա իր համար Հովհաննավանքն է, որը fake նստավայր է։ Էջմիածնից ուզում են գողանալ հոգևոր մայրաքաղաքի կարգավիճակը եւ իրենց կարծիքով ստեղծում են նոր հոգևոր քաղաք։ Սա, ինչպես արդեն բազմիցս նշել ենք, հակաքրիստոնեական շարժում է, շարժում է ընդդեմ Հայ Առաքելական Սուրբ Եկեղեցու եւ Մայր Աթոռի, շարժում է ընդդեմ նաեւ պետականության, որովհետեւ սա Փաշազադեի պահանջներն է կատարում, սա թուրք-ադրբեջանական ծրագիր է իրականացնում եւ հերթական պառակտիչ գործողություններն է իրականացնում։ Բաժանեցին մարդկանց տարբեր թեմաներով, հիմա նույնը անում են արդեն հոգևոր ոլորտում։ Ինքը բնականաբար ռիսկ չի անում հարձակվել, այսպես շտուրմի գնալ եկեղեցու դեմ, որովհետև շատ լավ գնահատում է իր հնարավորությունները, բայց պղծում է մթնոլորտը, կեղտոտում է մթնոլորտը, ստեղծում է հերթական թշնամանքի դաշտը եւ պառակտում է մեր ժողովրդին։ Նիկոլ Փաշինյանի նպատակը ազգային ինքնության դեմ գնալն է եւ մեր արժեհամակարգին հարվածելը, որովհետեւ Հայաստանի ադրբեջանականացումը կամ թրքացումը անհնար է առանց ինքնության դեմ պատերազմի, հայկական ինքնության դեմ պատերազմի։ Ինքը դա շատ լավ հասկանում է եւ դրա համար էլ գնում է հայկական ինքնության դեմ եւ այն ինչ որ մենք տեսնում ենք Հովհաննավանքում, դա ըստ էության այդ իր պատկերացրած չորրորդ հանրապետության հենասյուներից մեկն է լինելու, այսինքն պղծելը, կեղծելը եւ քրիստոնեության դեմ գնալը։ Այս առումով, բարև ձեզ, այս առումով մենք պետք է ամեն կերպ թույլ չտանք այդ պղծումը եւ միասնական լինենք։ Արևմտյան Ադրբեջան կոնցեպտը, որը առաջ է քաշել Ալիևը, ենթադրում է նաև հայ առաքելական եկեղեցու ոչնչացում, որովհետև Փաշազադեն ուղիղ տեքստով էր ասել, որ եթե Հայաստանի Հանրապետությունը չլինի, իսկ ինքը փաստորեն գիտի, որ այդպիսի ծրագիր է նախատեսված, ասում է եկեղեցին կարող է դառնալ դիմադրության օջախներից մեկը, դրա համար այն գլխից պետք է վերացնել այդ հնարավոր դիմադրության օջախը։ Դրա համար էլ Նիկոլ Փաշինյանին հանձնարարական են տվել, որ ինքը եկեղեցու դեմ պայքարի։ Նիկոլ Փաշինյանը շուստրություն է անում, այսպես ասած, չի հայտարարում, որ ինքը Արևմտյան Ադրբեջան է կառուցում, այլ ասում է մենք չորրորդ հանրապետություն ենք ստեղծում։ Դա իրականում հենց այդ թուրք-ադրբեջանական ծրագիրն է, որը ինքը ուզում է իրականացնել։ Հիմա հայ ժողովուրդը պետք է այս ամեն ինչը շատ լավ պատկերացնի եւ թույլ չտա, որպեսզի Արևմտյան Ադրբեջան ծրագիրը կյանքի կոչվի։ Իսկ դրա կարևորագույն նախապայմաններից մեկը թույլ չտալու այն է, որ մենք պաշտպանենք հայ առաքելական Սուրբ Եկեղեցին, դրանով իսկ պաշտպանելով մեզ։ Սա արդեն կրոնական խնդիր չէ, նույնիսկ տարբեր ուղղությունների աղանդների ներկայացուցիչների խնդիր չէ, որովհետև նույնիսկ աթեիստները կարող են միանալ այս պաշտպանությանը, որովհետև սա պետության, պետականության հետ է կապված, բարի ձեզ։ Եվ անկախ նրանից, թե ով ինչ համոզմունքներ ունի, ով ինչ գաղափարներ ունի, ով ինչ դավանանք ունի, շատ կարևոր է, որպեսզի բոլորս միասնական լինենք և պաշտպանենք մեր ինքնությունը, մեր պետականությունը։ Մենք արդեն Մայրաթոռի տարածքում ենք և մեր թիմով կմասնակցենք պատարագին, իսկ այն մյուս կեղծ պատարագը, որ տեղի ունենում, դա լրիվ պիղծ միջոցառում է, ամբողջությամբ տեղավորվում է ադրբեջանական ծրագրի մեջ։ Իսկ Նիկոլ Փաշինյանը ուղղակի ադրբեջանական կամակատար է, որը իր կաշին փրկելու, իր աթոռը փրկելու, իր նեղ շրջապատի թալանածը փրկելու համար հիմա կատարում է բոլոր այն հրահանգները, որը նրան իջեցվում է Ադրբեջանից ու Թուրքիայից։ Ինքը այլևս քաղաքական առումով Էրդողանի զավակն է և արդեն պետք է կատարի այն, ինչ իրենից պահանջում են, որովհետև այլ տարբերակ չունի էլ, այսինքն ինքը հայտնվել է մի վիճակում, երբ իր կաշվի փրկությունը և իր արածների համար պատասխան չտալու հնարավորությունը տեսնում է Թուրքիայի աջակցության մեջ։ Ահա այսպիսի խայտառակ վիճակում ենք մենք հայտնվել, խայտառակ վիճակում է հայտնվել նաև մեր պետությունը, որը ունի այսպիսի ղեկավար, որը գերի է և կամակատար Թուրքիային ու Ադրբեջանին։ Մենք արդեն քիչ հետո արդեն կմտնենք եկեղեցին և կմասնակցենք պատարագին։ Այս պիղծ ժամանակները կարծում եմ, որ հետևում են մնալու և մենք կարողանալու ենք քաղաքական աղբանոց նետել այս խայտառակ մարդկանց։ Եկեղեցու տարածքում, ինչպես գիտեք, նկարահանումներ, տեսանկարահանումներ չի թույլատրվում, դրա համար ուղիղ կապը կանջատենք։ Դուք հետևեք պատարագին, կարծեմ ուղիղ եթերով հեռարձակվում է, ալիքը չգիտեմ որով, բայց հիմա այս պատարագները լրիվ այլ նշանակություն են ստանում, սա յուրօրինակ նաև բողոքի ակցիա է դառնում և ինքնության հաստատման ակցիա, ու այս առումով մենք պետք է մեր պատասխանը տանք այս պիղծ միջոցառումը կազմակերպողներին, որոնք հավաքված են Հովհաննավանքում։ Դե իսկ վաղարշապատցիները հնարավորություն ունեն ապտակել այն քաղաքական ուժին, որը փաստացի գողանում է Էջմիածնից աթոռանիստ քաղաք լինելու հնարավորությունը և հոգևոր մայրաքաղաք լինելու հնարավորությունը։ Հիմա Նիկոլի համար հոգևոր մայրաքաղաքը դառնում է Հովհաննավանը և այս առումով մենք պետք է տեղը դնենք այս սրբապիղծներին։ Հետևեք պատարագին, դա արդեն դառնում է նաև ինքնության պատարագ։ Առայժմ կլինենք կապի մեջ։ Ի դեպ, այսօր մենք քարոզարշավը շարունակելու ենք գյուղերում, մի քանի գյուղ ենք այցելելու, այնպես որ էլի ուղիղ եթեր դուրս կգամ։ Առայժմ։